Կյան, իզուր է ուղարկում կենտրոն, հիմա արդեն ամեն ինչ կարող է ավարտված համարել, վտանգ չկա, Դաշյանն է գնդակով, մոտենում է Տուգանային հրապարակին, հարված դարպասին և գնդակը հայտնվում է դարպասում, գոլ, գոլ, ինչպիսի գեղեցիկ հարված է կատարում Արտակ Դաշյանը, այով մի քանի փորձ կատարեց այս հանդիպան ընթացքում և գրեթե անթերի գործող դարպասապահ Ռոին Կվասխվածեն անկարող էր փրկել իրավիճակը. Եվ հանդիպան ավարտի մնում է ընդամենը քիչ ժամանակ, 3.5 րոպե, հիմա կարելի այ հակարկնա պատկերը մենք տեսնում ենք, թվում էր թե իզուր է հարվածում դարպասին Դաշյանը, բայց ինչպիսի հարված ստացվեց և ուղակի կանգնած մնաց իր տեղում դարպասապահ Ռոին Կվասխվածեն, 1-0, հիմա պետք է մեր տղաները ավելի համարձակ գտնվեն. Կարելի է գնդակը այսպես 2-3 անգամ հեռացնել և այս հանդիպումը ավարտել հաղթանակով և ռևանշի հասնել երևանյան խաղում կրած պարտության դիմաց։ Ահա թե ինչ է նշանակում, վստահել երիտասարդներին։ Հիմա նոր գրոհ են կազմակերպել մեր ֆուտբոլիստները, գնդակով առաջ է շարժվում Վալտեր Պողոսյանը, կարելի է փոխանցել ձախ, հարված էս դարպասին և երկրորդ գնդակն է հայտնվում դարպասում, 2-0, 2-0, ահա թե ինչպիսի սենսացիա, ով կարող էր սպասել, ստադիոնում հավաքված բոլոր ֆուտբոլասերները հիմա մի անգամ շարժվում են դեպի երկերը, կեցեք տղաներ, ապրեք, ինչպիսի մարտական խաղ ցուցադրեցին, ինչպիսի մարտական բնավորություն ցուցաբերեցին և կարողանում են այսպիսի սկզբունքային խաղում հաղթանակ տանել, ահա տեսեք, հիացեք այս 2 գոլերով, 2 գոլներ գեղեցիկ էին, ահա և եռագույնը, ռեժիսորները նկատում են, թե որտեղ են նստած Հայաստանի հավաքականի երկրպարտեզը։